Thank you.
միշտև ավիտյան սավիտը նից ամեն, և եվս խաղությանս տեր աղաչեսուկ, որնեսուկ զամենակալն աստվածս հարտյարն մերո Իսուսի Քրիստոսի, որ արժանի արարս մեզ կալիտե ոչս պարաբանության և էրքել զերքս ոգևորս, ամենակալ տեր աստված մեր կեցո և ողորմյա։ Իհարգի սրպության և իդեղ ոչս պարապանության, հրեշտագած պնագարանիս և մարդկան կավարանիս, առաջի աստված ընգալ և բաճարացյաս սուպ նշանածս և սուրպ տեղ ոյս, Խոնարյալ երգյուղի երգիր բականեմ, աստուր և սրաշալի և սախտող հարությունըդ գորպնեմ և պարավորեմ, և կեզ ընդերնայի զոր սմմադությանեմ, զորնություն և սպար զնտոր և սրպոք բույն, այժում և միշտ և ավիդյաս, ավիդենից ամեն։
թակավորությունն հոր եւ որդվո եւ օգնույն սրբո այժմ եւ միշտ եւ ավիդյան սավիդենից ամեն Քրիստոս Հայրա Քնինե եւ պարկը դան հասանելի, որով օրմությունը դան չափե եւ քթությունը դան պավ, Տուս դարատ մարդասիրությանդ կում նայացի ժողովրդուս քո եւ իդաջար սայսուր, եւ արանդ մեզ եւ ընտաղ օդագիզս մեր, արդաբես օրմություն քո եւ ըս քթություն, զիքեզ վայելե պարգ իշխանություն եւ բադիվ, Այժմ եւ միշտ եւ ավիդյան սավիդենից ամեն Սարդարության իներութենեին ծանդուր արարեր, ողոր միայն ձելուր աղոթից իմոց, ընթերցված ասի գործոց առակելոց, հարկ իսրայելացիկ, լվարուկ ասպանը սայսոսիկ, ասի Սուս նազովրեցի, զայցությալ հաստուծոյի ձեզ զորությամբ, եւ նշանոք, եւ արվեստյուկ, Բարակության ծորենով լծույցս
Oh.
Alleluia, alleluia. Համբարձեք իշխան կայս դրոնազերի վեր, համբարձին դրուն քայտենից եմացե թակավոր պարաս։ Ով է սա թակավոր պարաս, դեր զորությանց, դեր գարողի բադերազմի։ Համբարձեք իշխան կայս դրոնազերի վեր, համբարձին դրուն քայտենից եմացե թակավոր պարաս։ Ով է սա թակավոր պարաս, եւ դեր զորությանց, սա ինքն է թակավոր պարաս։ Օրհնյալ Yegyan, Allah yar. Orhutuni pasun sor, yevot ko, yevot kuyuter ko, sor yehi, yev kaloches, Allah yar. Oh, no.
Հոգ եմ արդասրությապ դյարը մերո եպ պերջին Հիսուսի Քրիստոսի, ընդ որում կեզ որ միայն կաման և ոգույս սրպո, վայել է պարգ իշխանություն և բադի, աժում և միշտ և ավիդյանը սավիդենից ամեն, խաղություն ամենություն։ Եվ ընդող պոյտքում, աստում Հիսուսի մերելոց պնագյալ էի ձեզ, ապա և որ հարույցնս Քրիստոսի մերելոց գենտանացուս սե զմահգանացում մարմինս սեր։ Եթե ձեր մեջ կպնագյոքին անոր, որ մերելներեն հարույց Հիսուսը, ապա ուրեմն ան, որ մերելներեն հարույց Քրիստոսը ձեր մահգանացու մարմինները եվս պիտի գենտանացնե ձեր մեջ պնագով իր հոգիով։ Քրիստոնյական եկեղեցին իր դոնացույցի մեջ Սուրբ Հարության դոնին դված է առաջնահերթ դեղ։ Նախապատմությունը մյուս բոլոր դոներում մեջ, նույնիսկ ծննդյան դոնեն առաջ և ավելի։ Եթե Քրիստոսի ծնունդը բորկուքար մարդկության բարգևել երջանկություն և հույս բարգևող սկիզբը, անտիսակայն զադիգը, գուքար դալու ավետիսը կյանքին վերջնական ու անփոխչական հաղթանակին։ Մեկ կողմ են, եթե ծննդյան դոնը կչերմացնե մեր հոգիները, բայց անդին զադիգը գուքա վերջնականապես հանդարտեցնելու մեր միտքերը, թե մահը մարդուն վախճանը չէր այլևս։ Այնինչ որ կսկսեր Պետղեմի մեջ գուքար ավարտիլ քողքոտայի վրա, Ձերևս ավետարաններով այս պատմություն եվս գրնար թարնալ աշխարի ուրիշ քեղեցիկ պատմությունները մին, ինչպես նաև երբ կգարթանք Քրիստոսի հանդիպումը Էմաուսի ճամփուն վրա իր հուսալքված աշակերտներուն։ Սակայն զատգական այս արաբոդը գուքա մեր աչքերը կետրոնացնելու բարապ քերեզմանի վրա, ուրգե պիտի զսվեր հետևյալ հուսացրիչ ու գենսադու պարերը, չէ աստ, այլ հարյավ։ Ահա այս թեպն է, որ այս օրերուն գին շատակ է Քրիստոնյա աշխարը,
ամենահատկանշական հրաշքը, մարդկային պատմության մեջ պատահած ամենափասարի թեպքը, որովհետև քրիստոնե ճուն աշխարհի միակ և ճշգրիտ իրականությունն է, և աստվածօր գույն հարությունը անոր հավատքին ամենաբերջախոս փաստը։ Պատմության մեջ աշխարհ երբեք այսքան մեծաթիվ դաղատներ ու փայլուն մտքի դեր մարդիկ չէր ունեցած, որքան այսօր։ Մարդկությունը երբեք այսքան քիդական քույրեր չի արձանագրած, և մեր երկրակունդին համար ավելի անկստաբեդ պայմաններ չէ ստեղծած, ինչպես այսօր։ Բայց և այնպես, մենք այս օրերուն գաբրինք ավելի վախի ու մտահոգության մեջ, քան երբևիցե, որովհետև մեզ գբաքսի քաջությունը ընելու մեր սիրտերով և ցերկերով այն, ինչ որ մենք կտեսնենք մեր հոգիով ու միտքով։ Վստահ եղեք, թե մենք կարող չենք արաբել լույսի և քիդական հաջողություններու ճշմարտությունը տեսնելու։ Հոգ չէ, թե այս բոլորը անհրաժեշտ են ու կարևոր։ Բիղադոս բավականին մտային լույս ուներ, այնքան որ անհրեա մեծավորներուն հայտարարեց, թե ինք սխալփան չէր կդած Քրիստոսի վրա, բայց և այնպես անոր բացեցավ փարոյական քաջությունը, շարժելու լույսին համացայն, որում պատճառով ալինք զինք քալի քլխացաբեր է ազատելու համար, ցերքերը լվալով պիտի արդոներ, որ անմեղմը թատպարտվեր։ Անշուշտ կային նաև ուրիշներ, որոնք նույնքան և ավելիով գցանկային աստվածորդին մահը։ Հռոմի համար ան թավաճանմն էր, մինչ սատուկեցիներուն վտանգմը մոպսիսական գրոնքին։ Փարիսեցիներուն համար հերետի գոսմը, իսկ կարգմը հրյաներու համարալ անողնահար թուլամորդմը, որուն իբր հետևանք անոնք պիտի պահանջեին անոր խաչվիլն ու մահը, խորելով որ այդպեսով վերջնականապես պիտի ցերպազդեին անգե։ Անգասկած քերեսմանը վերջակետ պիտի չլար աստվածորդուն կյանքին, որևէ կառույց հաստատուն և զորավոր լալու համար բարդի ունենալ զորավոր հիմեր, ինչպես որ փխրուն ժայռերը վրա գալել չէ զանգվածային շենքը փարշացնել, նույնպես ալ մարդկային մտքի հերուրանքներուն և առասպելներուն վրա գալել չէր քրիստոնեության նման ուժեղ գրոնքը հիմնել, որ ամբողջ 20 տարեր իբր խալիս պիտի ծառայեր նույն այդ հավատքի մարդոց։ Իսկապես դժվար է հավատալ և ընդունիլ, թե ամփոխեն մորցված, իշխանություններեն հալատված, երեններեն իսկ անդեսված և ամենեն անարգմահով քերեսմանիչած մարդու մահապատկը հետագա տարերում պիտի ընդսյուղեր և թառնար աշխարհի դիրաբերող գրոնքը։ Հետևաբար, որքան իրականություն անոր մահը, նույնքան ևս և ավելիով ճշմարտություն է անոր հարությունը։ Այս եղավ իր առաքյալներուն և աշակերտներուն համոզումը, և այս եղավ մանավանդ առանցքը անոնց քարոզությանց, որ հետագային պիտի թառնար հիմը նորաստատ քրիստոնյա եկեղեցվով։ Եվ հարության այս նույն հավատներ, որ տարերու ընթացքին ավելի պիտի խորանար նորագազմ եկեղեցվով հավատացյալներու հոգիներուն և միտքերու մեջ, որովհետև այդ մարդիկը քործը գտածային արդյունքեն ու մանավատանոնք իմաստությունն ու հերատեսությունը ունեցան քործնական չափեն շերով գշրելու իրենց թեմ հարուցված դժվարություններն ու հարցերը։ Քրիստոսի հարությունը պիտի քար լալու ոչ միայն փեմը քրիստոնեության, այլ նաև գրվանը անոր փիլիսոփայության, որովհետև անոնք առաջին թարու քրիստոնյաները գհավատային, թե սերը գրնար խոցվիլ, բայց չէր մերներ, ճշմարտությունը գրնար գասկածի ընդարգվիլ, սակայն ոչինչ մի դիպակսեր անոր արժեքեն, որովհետև դարմնագորեն ոչինչ գրնա այնքան լավ գերբով ծառայել ճշմարտության, որքան գասկած ու նդարագույսը։
Սիրո Մարտաբեդը եղավ քերակույնիշ մարդությունը սերը, եւ այս ոչ միայն իրանցին, այլ նաեւ մեր կյանքերում մեջ։ Չկա գրոնկմը, որ մեջ այնքան քեղեցիկ երբով իրար ակուցված են միտն ու սիրտը, ըսկացումն ու սկզբունքը, սերն ու ճշմարտությունը, որ քրիստոնեությունը իրաբամբ ցարցուցած են գրոնկներու գրոնկը։ Եվ ճիշտ ասոր է, որ գհավտա քրիստոնյան, թե ան, որ եղավ այս ամենուն սկիզբն ու վախճանը, աբակային, թարերով քրիստոնյա սերունդներու իրենց սնունդ, սերունդներ իրենց սնունդը բիդարնեին իր մե, ու այդ յանքով ապրեին, հետևաբար անգարելի էր, որ ան մահանալ։ Հրյաներ գխորեին, թե ասպածորդին թաղելով, վերջագետը տրած բիդլային նոր գրոնքին, մինչդեռ իրականության մեջ ժամանակը պիտի խարփաստելու, թե անոր քերեսմանը պիտի թարնար սկսմագետը քրիստոնեական հավատքին։ Քրիստոսի աբիդերական ներկայությունն է մեն մի քրիստոնյայի կյանքի մեջ, որ սրբության և արդարության քաղաքապարագանով գբարենոր կյանքը։ Աշխարհի ամեն կողմ ինգազներ, թշպախտներ և անոգներ անոր մահվան մեջ կգտնեն իրենց հոգեկան գաստույրն ու սփոփանքը։ Հանճարներ, փարոյախոսներ, իմաստուններ և նույնիսկ մարգարեներ չեն գրծած փաստադրել այս բոլորը, որովհետև միայն Քրիստոսի անունով և զորությամբ լեցուն կյանքն է, որ համ և իմաստ ու դամարդոց կյանքերուն։ Առանց անոր աստվածային ապրող և շնչող հավատքին դժվար թե մենք ըմբռնեինք քրիստոնեական կյանքի իրականությունը։ Վերջապես հասկանալու համար փրկիչ ճմարտության պետք չէ միայն լեցվել անոր չարչարանքներու և մահվան մտածումով, և կամ գանք առնել միայն խաչին և քերեսմանին առաջ, այլ բարդինք քայլը ավելի հառաչանալ և նայել անոր իր մոտ վերանորոգված և իր հարությամբ փառավորյալ կյանքին։ Մեր գրոնքին ամենակարևոր ու հատկանշական փարը հարությունն է, որ գուտա ճշգրիտ նկարագիրը մեր հավատքին, որովհետև քրիստոնեությունը ինքնին հարության գրոնքն է, և ճիշտ այս է, որ գուտա հրոմեաց ոստուխտեն առնված մեր փնապանը խավարի մեջ գտնվող և քայքայվող աշխարհին, ուր աբակային նայող մարդը ոչ միայն հուսալեկված է, այլ նաև լեցված մտահոգությամբ և վախով, քաոսեն գարկ ուգանոն և մահեն կյանք ստեղծելու իր անկարողությամբ։ Մենք ընդհանրապես Սուրբ Հարության հրաշքին գնայինք իբր հավելումը Աստուծո փրկակորդության ծրագրին, կամ պարզապես իբր վերջապան ավետարաններուն, բայց պարզ իրականություն այն է, որ մենք երբեք նոր գդագարամը պիտի չունենայինք, եթե անոր քրողները աստվածորդուն հրաշակորդությունները չափոխչացնեին հարության այն բացարձակ ու հրաշալի ճշմարտությամբ, որ մեր փրկիչը վերջնականապես հաղթած էր մահվան և հիմա գաբրեր հավիտյան։ Սիրելի հավատացյալ եղբայրներ և քույրեր, արդեն գրեթե երկու շաբաթներ անցած են մեր ազգային քողքոթայի և միաժամանակ հարության 106-ամյակի թվականին։ Մենք, որ հայ ենք ու անցած հազար քողքոթաները ու խաչելությունները և միշտ վերաբրած, թող երբեք չհուսադրենք և հուսալեկվենք, հավատացեք ու վստահ եղեք, որ Հայր Աստված քիդե ամեն չարեքի հետ փարիքի բաժին մահնել մարդուն։ Միշտ հիշեցեք, թե Աբակուրբատն էր մարդկությունը զատկական առավոտ առաջնորդողը։ Մենք երբեք հավիտենական կյանքի պիտի չարժանանայինք, եթե Աստվածորդին իր կյանքը չդար մեզի համար։ Սիրելի հավատացյալներ, ժահրի և ժանդի այս օրերում մենք բոլորս գարիք ունենք մեր փրկչին գենսադու խոսքերու քրկիրին, և թող այսօր անգամ միևս կրկնենք հարակյալներուն ուղղած իր խոսքը. ձեր հավատքը պիտի փրկեցես, և այս զգացումներով և խոհերով
գողջունենք ձեզ բոլորս ճելով, ձեզ եւ մեզ մեծամետիս Քրիստոս հարյա իմերելոց։ Kavidyan samen Khaotyun Amenetun Ընդվորում քեզ օգնի սրբո եւ որ ամենագալի վայել է պարգ իշխանություն եւ բադիվ աժմ եւ միշտ եւ ավիդյան սավիդենից ամեն Սրբություն, Սրբոս, միայն Սուր, միայն Avidenit amen. Amen. Sol.
Պատվագամ առնո եւ առնե դիարը մերո եւ Պերչին Իսուսի Քրիստոսի Ճաշակեցուք զրդության Որիջյալ երդնիս Փաշի միջի մերում Սայգյայ Հույս Արություն Քավություն եւ Սողություն մեղած Սամոս ասացել դիարնաստո մերում Սամոս ասացել գերտնավոր թագավորիս մերում ամահի որ նստի գարս քերոբ էյագան Postanem je vama dan.
բարձրաց Հոսուսա, այսուն է դե մինչև Հավիդյան։ Լուսակ հիվարության զգոստել, ճաշակելով ընդհարդինքո, ես արյուն պարգի բարձունս կերագրոյին, ասմեզ որանապաս կերագես ասմեզ, առակյայի մեզ սպսոք է որկո, զորնություն պարգի բարձունս կերագրովին, ասմեզ Yeah.
Arashnor kenats yev parkevi ishkhagavutyan Khristos Asvats mer arashnortya mes knali janabars ko artarutyan yev khagavutyan zamanali navankis engenats yev prgutyan shnorov vormutyan ko situes oknagan yev prgich mer yev kez vayele park ishkhanutyun yev adiv ajum yev mish yev avidyan savidenits amen Շնոր դեարը մերո Հիսուսի Քրիստոսի եղեցին ձեզ և ընտամենեսյանը ամեն։ Քրիստոս հարյավ իմերելոց։ Այս պուրվակները։ Աչիվս աչես ծուգս ձերզի սովա պրգեստեզ մեզի մեղաց, և գեծության շնորի որմությամբ իրո ամենագալ դերասված մեր գեծո և որմիա։ Բախվանիչ ու հույս ամուրասիրով Քրիստոս ասված մեր, բահյա, բախվանյա, մեզ ամերեսին թովանյա, սուրբ և պատվական հարչիվ Այժմ եմ միշտ եմ հավիտյան Սավիդենից, որդյալ հիղրումթոր գողկուն ես այս պահություն, ես ես ասպած երեկին սպես սոտանությանցը։ Ամեն։ Քրիստոս հարդյավի մերելով։ Որդյալ է արությունը Քրիստոսի։